Վարկաներ հոգնթակնված գաղտնիքներից շարունակում ենք խոսել եւ խորացնել թեման, նշենք, որ Ֆրանսիայի հռչակավոր Լուվրի թանգարանում մերձավոր եւ միջին արվելքի 5 քաղաքակրթությունների նվիրված բաժին կա, իսկ այստեղ ուրարտական ժամանակաշրջանի առանձին ցուցադրություն՝ ծաղավարտ, օծաձև ապարանջան եւ անգամ բրոնզե երոտանի։ Ցուցապարկերից շատերի վրա նշվածը հայտնաբերվել է Հայաստանում, հաճախ էլ հարցական է դրված, քանի որ պարզ չէ, թե որտեղ են հնագույն ցուցանմուշների հայտնաբերման վայրը։ Էրեբունի պատմահնագիտական արքելոս թանգարանի տնօրեն Միքայել Բադալյանը եւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի տնօրեն Խաչիկ Հարությունյանը վերջերս են վերադարձել Ֆրանսիայից։ Ուրարտագիտության հանդեպ ֆրանսիացիների հետաքրքրվածության, Էրեբունի Լուվր հարաբերությունների եւ ապագա համատեղ ծրագրերի, ինչպես նաեւ նոր պեղումների ու բացահայտումների մասին կզրուցենք Էրեբունի պատմահնագիտական արքելոս թանգարանի տնօրեն Միքայել Բադալյանի հետ։ Բարև ձեզ, բարի լույս։ Մինչև այսպես Ֆրանսիային համապարփակ կանդրադառնանք, քանի որ թարմ է դեպքերը դեռ Էրմիտաժի թեման, եկեք հասկանանք Միխայել Պետրովսկին ինչքանով էր ուրախացած մեր ձեռքբերումներով եւ Էրմիտաժին ինչ ենք ներկացրել, ինչ այսպես արդյունքներ կան։ Ահա, շատ շնորհակալություն հրավերի համար։ Միխայել Պետրովսկին մասշտաբես ուրախանում է Հայաստանում տեղի ունեցող ուրարտագիտության զարգացումներով եւ հաջողություններով։ Տեսեք, փետրվարի 14-ին Միխայել Պետրովսկու հոր, ականավոր հնագետ Բորիս Պետրովսկու հիշատակին նվիրված գիտական նստաշրջանն է ամեն տարի տեղի ունենում Էրմիտաժում, եւ այս տարի եւս մենք հրավիրված էինք ներկայացնելու Կարմիր բլուրում անցած տարի տեղի ունեցած հնագիտական պեղումների միջոցով։ Այս թեմայով մենք այստեղ զրույց ենք ունեցել եւ իմացել ենք, որ ինչ որ Փարիզ պեինք պեղել, որը որ ձյանոց էր։ Այո, եւ շատ մեր համար պատվաբեր է, որ արդեն երկրորդ անգամ հենց Միխայել Պետրովսկու ելույթից հետո գիտաշրջանի բացումը վստահված է լինում հայկական կողմին։ Այսինքն առաջի դա շատ պատվաբեր է մեզ համար, եւ մենք ներկայացրեցինք Կարմիր բլուրում իրականացված պեղումների արդյունքները, որի մասին խոսել ենք այստեղ, եւ նաեւ ձեր տաղավարում խոսելը մեծապես նաեւ հանրահռչակել է այդ կարևոր կառույցը։ Տեսեք, Միխայել Պետրովսկին եւ նաեւ մեր այլ գործընկերներ Էրմիտաժի բավական տպավորված էին արդյունքներով, եւ կարող եմ ասել նաեւ իմ միջազգային բազմաթիվ հայտնի ուրարտագետ գործընկերների կարծիքները, որոնք ուղղակի շնորհավորում են մեզ այս կարևոր բացահայտման համար։ Այսինքն, սա միայն զուտ Հայաստանի հնագիտության համար չէ կարևոր, այլ ամբողջ տարածաշրջանի, ամբողջ հին մերձավոր արևելքի հնագիտության համար, եւ շատ մեծ հետաքրքրություն կա, ինչ է բացվել։ Մենք սկզբում մտածում էինք, որ գործ ունենք արքայական ձիանոցի հետ, սակայն հետագայում հնակենթանաբանական նյութը ցույց տվեց, որ ունենք ոչ միայն ձիեր, այլ նաեւ այլ կենթանիներ, եւ նաեւ մենք ուսումնասիրեցինք նաեւ զուգահեռ նման կառույցները, հատկապես Իսրայելում եւ Պաղեստինում, եւ նաեւ խեթական Սարիսա քաղաքում պեղված նմանատիպ կառույցը, եւ մենք սկզբից շատ վախենում էինք ասել, որ այս կառույցը ինքը հիշեցնում է իր ճարտարապետական հատակագծով հայկական միջնադարյան քարավանատները։ Այսպես միա դահլիճ եռանավ քարավանատները, սակայն նաեւ մեր համար շատ ոգևորիչ էր, որ հայտնի հնագետ Մյուլեր Կարպեն, ով պեղում է Սարիսա հնավայրում, եւս նույն ինտերպրետացիան էր անում, որ սա եւս կապ ունի քարավանատան հետ խեթական կայսրությունում, իսկ Իսրայելում նաեւ կարծիք կա, որ նման կառույցները եղել են ոչ միայն ձիանոսներ, այլ նաեւ իրենք անվանում են այսպես բազար շուկա անունով։ Պատկերացրեք, այսինքն, եթե մենք Կարմիր բլուրում ըստ երևույթին բացել ենք նմանատիպ մի կառույց, որը գուցե ունեցել է, հա, քարավանատան, գուցե ախոր քարավանատան, որը նաև մարքեթի գործառույթ է տեղ ունեցել, իսկ նման քաղաք, ինչպիսին Կարմիր Թեշեբայինն էր, Կարմիր բլուրը չէր կարող ուղղակի նման գործառույթ ունեցող կառույց չունենալ։ Այս տարի պեղումները շարունակվելու են, մենք բացելու ենք ամբողջապես կառույցը,
Եվ ամեն ինչ անելու ենք, որպեսզի այն ծածկի տակ արվի եւ դառնա նաեւ Կարմիր բլուրի այցելուների համար դառնա տուրիստական հրաշալի հոսքի։ Իսկ կարելի է այսպես արդեն սցենարներ նախանշել, թե ինչ կարող է բացահայտվել, թե միայն պիտի բացենք նոր հասկանանք թե ինչ է։ Պետք է մոտավորապես կարելի է ուրվագծել հատակագիծը, մեր փորձը ցույց տվեց, որ այնինչ մենք դեռևս պեղումների մի քանի օր սկսած ասացինք, դա դարձավ իրականություն, սակայն հնագիտությունը շատ անկանխատեսելի է, լի բացահայտումներով, լի իր խորհրդավորությամբ, եւ կարծում եմ, որ այստեղ մեզ բավական հետաքրքիր առեղծվածային բացահայտումներ են սպասելու, կարևորը այն նաեւ ոչ միայն գիտական կյանքում հանրահռչակելն, այլ նաև հասարակության մի մասը դարձնելն է, որ մարդիկ նաև գան, տեսնեն եւ դառնան նաև այդ ժառանգության կրողը։ Մինչև կգան կհասնենք ֆրանսիական կողմ, խոսեցիք ուրարտագիտությունից, մենք ուրարտագետներ ունենք, այսինքն մեր պոտենցիալը ինչպիսին է գնահատվում դրսում եւ արդյոք դրա պակասը կա, թե պետք է այդ մասնագետները ունենանք։ Իհարկե շատ լավ կլիներ, որ ուրարտագիտությունը Հայաստանում դիտարկվեր որպես մեր գիտության կարևորագույն ուղություններից մեկը, որովհետև ուրարտու անունը, մենք կարող ենք անվանել ուրարտու, Արարատի թագավորություն, BIN-ը, ինձ համար դրանք հոմանիշներ են, ուրարտուն այն քիչ անուններից մեկն է, որը աշխարում ընկալվում է Հայաստանի հետ եւ հայտնի է աշխարում։ Ասեմ ավելին, շատ մենք խոսում ենք Տիգրան Մեծից, մեր փառավոր հա արքաներից մեկին, բայց Տիգրան Մեծի մասին այդքան շատ հայտնի չէ աշխարում, որքան Ուրարտուի մասին, որը հա իր ժամանակաշրջանի կայսրություններից մեկն է։ Մենք Հայաստանում ուրարտագետների խիստ պակաս ունենք, եւ պետք է լուրջ պետական մոտեցում հատկապես սեպագրի, ուրարտական սեպագրի առումով, որովհետև մասնագետները ահավոր քիչ են, եւ եթե այսպես շարունակվի, մենք մասնագետ չենք ունենալու։ Այսինքն շատ կարեւոր է, որպեսզի երիտասարդ մեր ուսանողները, գիտնականները գնան օրինակ հիմնականում Երևանի պետական համասանի հնագիտության եւ ազգագրության ամբիոնում, բայց շատ լավ կլինի, որ նաեւ հատուկ ծրագրերով նրանք օրինակ գնան Գերմանիա, Իտալիա, ԱՄՆ եւ այլ կենտրոններ, որտեղ սեպագիր են սովորեցնում, եւ մասնագիտանան ու վերադառնան։ Այսինքն այստեղ չեն սովորեցնում։ Այստեղ, տեսեք, այստեղ օրինակ ես ինքս պետական համասարանում դասախոսում եմ, բայց ես չեմ կարծում, որ ես ինքս հնագետ եմ մասնագիտությամբ։ Մենք շատ կուզենայինք, որ մեզ մոտ դասախոսեին մասնագետներ, ովքեր փայլուն տիրապետում են ակադերենին, խուրերենին, դրանք տարիների, հաճախ տասնյակ տարիների քրտնաջան աշխատանք են պահանջում, եւ նաեւ մենք չունենք այն մասնագետները այսօր, որոնք կարող են դա սովորեցնել Հայաստանում, օրինակ ակադերեն կամ խուրերեն։ Եվ սա լուրջ մարտահրավեր է։ Ձեզ կարճ ասեմ, այսպես է, կամ ուրարտագիտության կենտրոնը դառնալու է Հայաստանը կամ Թուրքիան։ Թուրքիայում շատ մեծ տենդենցով զարգանում է ուրարտագիտությունը։ Օրինակ, եթե դուք նայեք նրանց թեզերը, հա, եւ նաեւ կա որոշակի այսպես կարելի անվանել պալատական քաղաքական ուղղություն, այսինքն հաճախ երբեմն տեսնում ենք, որ նույնիսկ ուրարտական պետության տարբեր ասպեկտներ փորձում են որոշակի կապ տեսնել Օսմանյան կայսրության հետ եւ այլն, եւ այլն, այսինքն այս քաղաքական միտումները կան, եւ մենք ձեզ հետ բազմիցս նաեւ այստեղ խոսել ենք, որ շատ կարեւոր չէ, թե ով է գենետիկորեն ժառանգը տվյալ կայսրության կամ տվյալ պետության, ում է պատկանում, այսօր այսօրվա ընկալումներով ժառանգը նա է դառնում, ով տեր է կանգնում այդ ժառանգությանը։ Եթե Թուրքիայում տեր կանգնեն, ուրարտուն դառնալու է, որքան ով վերագրում է իրեն, ով ոչ միայն վերագրում է, այլ տեր է կանգնում, տեսեք, Վանում բացվել է ուրարտագիտական ամենամեծ հավաքածույով թանգարանը, շատ մեծ ռեսուրս
resurse ծախսվել, շատ մեծ ինֆրաստրուկտուրաներ, այսինքն շատ լավ տեսանելի, հաճելի, հա մենք ունենք այլ ընտրանք դրան, այսօր ոչ չունենք։ Եթե չունենք, այսինքն նրանք տեր են կանգնում դրան, մենք պետք է եւս տեր կանգնենք։ Իրականացվում են բազմաթիվ գիտաժողովներ, եթե մենք ուզում ենք ուրարտագիտությունը մեզ մոտ առաջնահերթություն լինի, հա մենք պետք է միջազգային կարգի, գոնե 2 տարին մեկ համաշխարհային մակարդակի գիտաժողովներ անցկացնել, իսկ հավատացեք դրա ռեսուրսը մենք ունենք եւ կարծում եմ աշխարհի ամենահայտնի, այսպես թոփ ուրարտագետներից շատ-շատերը գոնե մեր ընկերներն են, գոնե անձնական կապերով մենք կարող ենք դա իրականացնել։ Մյուս կարևոր խնդիրը դա ուրարտուն հասարակության ժառանգության մասը դարձնելն է, այսինքն որ նաև մարդիկ, քաղաքացիները կրեն այդ ժառանգությունը իրանց մեջ, օրինակ Երևանին շատերին անվճար, հա, մենք գրում ենք, տալիս ենք իրենց անունները, հա, այսօր տարբեր բրենդեր են ստեղծվում, սրանք թվում է թե սովորական, հա, ինչ որ երևույթներ են, բայց իրենք կարևոր դեր են խաղում։ Նոր մարքեթինգային կողմ է սա, որպեսզի հանրահռչակենք էլի։ Իսկ նրանցը ամբողջ աշխարհում, որպեսզի պատմամշակութային կամ հնագիտական կենտրոններ, այսպես ասած, գովազդվի եւ զբոսաշրջիկների հոսք ապահովի, ինչպես նաեւ ամբողջ աշխարհը խոսի դրա մասին։ Ինչ է պետք, բացի գումարից, ինչ մասնագետներ եւ ինչ ուղղություններով պետք է աշխատել։ Այստեղ շատ կարեւոր է ներդաշնակությունը տարբեր մասնագետների մեջ, այսինքն որպեսզի ինչ որ մեկի էգոն մյուսի էգոին չծասկի, հա, այսպես կոպիտ արտահայտվեմ, որովհետև մենք օրինակ գիտնականներ ենք, ես ինքս դառնալով թանգարանի տնօրեն արդեն սկսել եմ այլ ոլորտների մեջ փորձել, հա, փոքրի շատ է մասնագիտանալ, այստեղ շատ կարևոր են մարքեթինգի շատ լավ մասնագետներ, մենեջմենտի շատ լավ մասնագետներ, հա, այստեղ շատ կարևոր է ճիշտ դա ներկայացնել, այսինքն նաև մենք պետք է դա որպես product ներկայացնենք, նաև դա դիտարկենք, պատկերացրեք Ուրարտուն որպես туриզմի Հայաստանի կարևորագույն բաղադրիչ, որը աստվածաշնչում վկայված է որպես Արարատի երկիր, որը շատ կարևոր է Հայաստան տուրիստ բերելու համար, որքան զբոսաշրջիկ կարող է բերի, եթե մենք դիտարկենք Հայաստանի տուրիզմի կարևոր, հա, բաղադրիչներից մեկը, այսինքն ճիշտ այստեղ պետք են պատմություններ, խոհանոց, այսինքն տարբեր հագուստ, այս անգլերեն բարկա, հա, attraction, հա, շատ կարևոր է այդ attraction-ը ստեղծել նաև այցելուների, ինչու՞ չէ նաև մեր քաղաքացիների համար, որովհետև այսօր աշխարհը գնում է հաճելի կրթության մոդելին, այսինքն երբ որ դու գալիս ես, ինչ որ վայր ես տեսնում, բայց նաև հաճույք ես ստանում եւ կրթվում ես, հա, հավես է լինում, այսպես ասեմ, եւ սա եթե մենք կարողանանք օգտագործել, չգիտեմ, AR VR տեխնոլոգիաներ, շատ տարական այլ տեխնոլոգիաներ, իրենք հսկայական միջոցներ կարող են բերել մեր պետության։ Դե կարծում ես նաև պիտի ազգային ծրագիր լինի ամենակարևորը, որովհետև հիմա աշխարհը գնում է ազգայնացման առհասարակ եւ սրանից մի 50-100 տարի հետո Սուբսոֆիայի տաճարը կիմանան, որ մսկիթ է եղել, այդպես էլ պիտի լինի։ Մինչև կգան, կհաստենք ֆրանսիական կողմ, հասկանանք Լուվրի հետ ինչ համագործակցություններ կան ձեռք բերված, մենք մի պահ գնանք ընդմիջման գովազդի, որպեսզի զրույցը կիսատ չմնա։ Կվերադառնանք իջ հետո։ Վերադարձանք բարեկամներ, հիշեցնենք մեր հյուրն է Երևանի պատմահնագիտական արքելոց թանգարանի տնօրեն Միքայել Բադալյանը, ով վերջերս է վերադարձել Ֆրանսիայից, մասնավորապես Լուվրից, եկեք հասկանանք ինչու եւ որքանով է կարևոր Լուվրի հետ մեր համագործակցությունը։ Սա շատ կարևոր այցելություն է Հայաստանի Հանրապետությունում, Ֆրանսիայի դեսպանատան եւ Ֆրանսիայի ազգային ժառանգության կենտրոնի նախաձեռնությամբ եւ աջակցությամբ։ Տեսեք, Լուվրը, մենք ունեցանք այնտեղ բազմաթիվ այցեր եւ ուղղակի ֆանտաստիկ փորձի փոխանակում էր, շատ մեծ գիտելիքներ ձեռք բերեցինք։ Լուվրը այսօր համարվում է աշխարհի ամենաշատ այցելելի թանգարանը։
Եվ մենք հանդիպում ունեցանք Լուվրի արևելյան հնությունների դեպարտամենտի ղեկավար, դա հսկայական մի դեպարտամենտ է, որը համակարգում է այդ ձեր ասած ցուցադրությունները, Եգիպտոսը, Ասորեստանը, Բաբելոնը եւ այլն, ղեկավար Արիեն Տոմայի հետ։ Մենք պայմանավորվեցինք, որ Լուվրը կաջակցի Երևանում իր նոր ցուցադրության ստեղծման ժամանակ։ Լուվրի մասնագետը ոչ Երևանի թանգարանը, հիմա մենք աշխատում ենք Երևանի թանգարանի ցուցադրության, նոր ցուցադրության հայեցակարգի վրա, որը լինելու է այդպիսի նաև հաճելի կրթական ասպեկտներով, չափորոշիչներով, 83 թվականից այն կողմ այդ ցուցադրությունը չի փոխվել եւ այն կարիք ունի նորովի ընկալման, նորովի մատուցման, հա, մանավանդ Երևանին ունի ֆանտաստիկ իրեր, հա, եւ ֆանտաստիկ միջավայր։ Սա առաջի մեր կարևոր ձեռքբերումն էր եւ պատկերացրեք, եթե իհարկե դեռ ամեն ինչ նախնական փուլում է գնում, բայց ազդակները շատ դրական են։ Մենք նաեւ մեր գործընկերներին առաջարկեցինք հնարավորության դեպքում Երևանից հնագիտական արտեֆակտեր ցուցադրել Լուվրում, այսինքն պատկերացրեք, եթե դա եւս Աստծո հաջողությամբ իրագործվի, իհարկե դա պահանջելու է ժամանակ, ռեսուրսներ եւ աշխատանք, պատկերացրեք, հազարավոր այցելուներ ամեն օր տեսնելու են Երևանի, Հայաստան, հա, բարերը, գրությունները, եւ սա իհարկե ֆանտաստիկ կլինի մեր համար։ Այժմ հիմա մենք նամակագրություն ունենք մեր գործընկերների հետ եւ շատ շատ պոզիտիվ է գնում համագործակցությունը։ Մենք նաև խնդրել ենք, որպեսզի մեզ աջակցեն հատկապես թանգարանաֆիկասման առումով, որովհետև Հայաստանում քիչ են մասնագետները, հա, թանգարանային ինտերիերի ճիշտ համադրության մասնագետների առումով, դրա կարիքը մենք շատ ունենք, կարիք թանգարանային մերչենդայզինգ էլ կա, այսպես է, այո։ Եվ կա թանգարանային մարքեթինգ, այս սրանք շատ շատ հանգանային մենեջմենթ եւ այլն, սրանք շատ կարեւոր են եւ Հայաստանը պետքա, մենք պետքա զարգանանք այս առումով, մենք պետքա վերցնենք, չեք պատկերացնում, թե եթե մենք ճիշտ գնանք Հայաստանին ինչ հանրահռչակում եւ ֆինանսներ կբերի այս գործիքների ճիշտ օգտագործումը։ Եկեք հիմա մեդալի հակառակ կողմը դիտարկենք, քանի որ ես նաև հետևում եմ ձեր Facebook-յան էջին, ապա այս վերջերս մի այսպես ալիք գնաց որմնանկարների հետ կապված վանդալիզմի թեմայով, այդ հատկապես սրա դեմն ինչպես առնենք եւ ինչ մեկնաբանություն կա սրան։ Շատ շնորհակալ եմ, որ այս հարցը տվեցիք, որովհետեւ շատ էի ուզում այս հարցով խոսել։ Տեսեք, այդ մենք պետք է առաջինը ֆիքսենք մեկ հանգամանք։ Երևանի ամրոցում գտնվող ոչ մի որմնանկար օրիգինալ չի այսօր։ Դրանք արվել են խորհրդային ժամանակաշրջանում, գլխավորապես 1968 թվականին Երևանի Երևանի, հա, տոնակատարությունների արխիվ, 2750-ամյա տոնակատարությունների արխիվ։ Սակայն Երևանին ամենաշատ որմնանկարներ տված, այսինքն Երևանից ամենաշատ որմնանկարների հատվածներն են հայտնաբերվել պեղումների ընթացքում։ 80-ականների կեսերից այդ որմնանկարները սկսել են դառնալ վանդալիզմի զոհ։ Հատկապես երբ խոսքը վերաբերում է ոչ օրիգինալ որմնանկարներ, օրիգինալները պահվում են տարբեր թանգարաններում հատվածները։ Հիմա հատկապես երբ Հայաստանը անկախացավ, Երևանին կարելի ասել տեր ու տիրական այսպես չուներ, հա, լավ չէր հսկվում տարածքը եւ սկսվեց այդ վանդալիզմը։ Մենք չենք բացառում, որ այսօր եւս փորձեր են արվում, հա, ես ինքս մի քանի անգամ կանխել եմ նման դեպքեր, հա, եւ շատ դժվար է մեկ ամրոց Երևանում պես հսկայական ամրոցը հսկում է մեկ ոստիկան։ Պատկերացրեք, այնտեղ 3 ոստիկաններ, այնտեղ պետք են կամերաներ, համակարգ եւ այլն։ Մենք հիմա թանգարանը կարողացանք անվտանգության տեսախցիկներով ապահովել։ Հիմա մտածում ենք ամրոցի մասին, որը շատ եւ շատ ծախսատար է։ Հիմա մենք եթե ուզում ենք անենք որնանկարների ռեստավրացիա կամ կոնսերվացիա,
Պետք է ունենանք դրա մասնագետները, չէ՞, ճիշտ է։ Ես ինքս կարող եմ վստահորեն ասել, իմ հետ կարող են համաձայնվել, թե չէ, բայց բավական կարծում եմ լավ տիրապետում եմ այդ ոլորտին, Հայաստանը այսօր չունի ուրարտական որնանկարների կոնսերվացիայով կամ ռեստավրացիայով զբաղվող մասնագետ։ Խոսքը վերաբերվում է Վանի թագավորության, ոչ թե Միջնադարի մասին։ Միջնադարյան որնանկարները բոլորովին տարբեր պատմություն են ուրարտականներից։ Այս առումով շատ կարևոր է, հետո երբ որ պետք է ռեստավրացիա անենք, մենք պետք է հնարավորինս ճիշտ ձևով, չէ՞, անենք, այսինքն նույն բաղադրությամբ, բայց մենք չենք արել անալիզներ ուրարտական որնանկարների։ Մենք, ես ինքս ինչ դարձել եմ Էրեբունի թանգանի տնորեն, օգտագործելով մեր կապերը, մենք այսօր Իտալիայում La Sapienza համասարանում, իշնորիվ նաև մեր հայրենակից Տիկիս Եղիս Քեհեյանի, և նաև Ռուսաստանի ռեստավրացիոն ինստիտուտում, որը հեղինակ, շատ հեղինակավոր կառույց է, անում ենք Էրեբունու որնանկարների պիգմենտների անալիզները։ Այսօր կան շատ պատկերացրեք, երկու կապույտ է հայտնաբերվել։ Մեկը ներմուծված կապույտ, մեկը տեղական դրա իմիտացիոն կապույտ, էլ չեմ ասում կարմիրի մասին եւ այլն։ Այդ անալիզները պետք է շատ եւ շատ անեն։ Մենք հիմա դրանք անում ենք մեր կապերի միջոցով անվճար, բայց դրանք շատ թանկ հաճույք են, այսինքն մինչև մենք չունենանք այդ բաղադրությունների անալիզները, շատ դժվար է խոսել որնանկարների ռեստավրացիայի մասին։ Եվ երկրորդը, եթե մենք ուզում ենք օրինակ ջնջել այդ որնանկարները, հա, կարող է նման մոտեցում լինի, արդեն այդ խզբզած որնանկարները հուշարձանի մասն են կազմում և հուշարձանի պատմության մասն են դառնում։ Մենք ինչ արեցինք, մենք գնացինք որնանկարների, հա, մենք այսօր մի քանի ուղղություն ենք որդեգրել։ Շատերի համար շատ, հա, գալիս են Էրեբունի, ասում են, դե ինչ են անում ամրոցում, հիմա ես ասեմ, մենք ոնց ենք պատկերացնում դա։ Առաջինը, մենք ուղարկում ենք անալիզների, դա հսկայական աշխատանք է։ Երկրորդը, մենք անում ենք որնանկարների վիրտուալ վերակազմությունները։ Այսօր երկու հեղինակավոր կազմակերպությունների հետ մենք աշխատում ենք որնանկարների, ուրեմն մեկը ARVR տարբերակի վրա, կարծում եմ աշնան վերջ առաջի պատուղները կլինեն, մյուսը որպեսզի այցելուները կարողանան որոշակի QR կոդի միջոցով վերականգնված տարբերակը տեսնել, մյուսը, ուրեմն մենք պայմանագիր կնքեցինք Պուշկինի թանգարանի և Ռուսաստանի ռեստավրացիոն ինստիտուտի հետ, և ես ինքս գրեթե 1 տարի խնդրել ենք, որպեսզի ուրարտական որնանկարների գծով աշխարի առաջատար մասնագետներից մեկը Գալինա Վերեսեսկայան և նրանց թիմը Պուշկինի և ռեստավրացիոն ինստիտուտից ժամանեն Հայաստան և 10 օրյա տրեյնինգ սեմինար անցկացնեն ոչ միայն Էրեբունի թանգարանի, այլ նաև Հայաստանի Հանրապետության թանգարանների մասնագետների հետ։ Դա մոտ ապագայում սպասում։ Դա մեզ հաջողվել է, դա լինելու է մայիսի սկզբից 10 օրով, նաև մեզ աջակցելու են տարբեր մեր գործընկերներ, հյուրանոցների և այլ կազմակերպման առումով։ Սա ինչ է, որ գոնե այս ժամանակ մեր մասնագետները գոնե որոշակյորեն կյուրացնեն որնանկարների կոնսերվացման և ամրակայման, հա, գոնե էլեմենտար որոշակի գիտելիքներ, ինչը կարևոր է։ Այսօր շատ կարևոր է նաև փրկել թանգարաններում պահվող որնանկարների հատվածները, որոնք սովետական ժամանակաշրջանում այդքան էլ հաջող չեն վերականգնվել, ամրակայվել և վտանգի առջև են կանգնած, գոնե Էրեբունի թանգարանի առումով ես կարող եմ ասել։ Եվ այդ ժամանակ մենք նաև Էրեբունիում իրականացնելու ենք մեծ կլոր սեղան, որտեղ հրավիրվելու են մայիսին այդ խնդրով զբաղվող Հայաստանի Հանրապետության և պատասխանատու բոլոր գերատեսչությունները և բոլոր մեզ հայտնի մասնագետները։ Եվ մենք անելու ենք քննարկում, որպեսզի հասկանանք, ինչպես տեսնենք ճակատագիրը այդ Էրեբունու այսպես վանդալիզմի ոչ օրիգինալ որնանկարների։ Կարծում եմ դրանից հետո, հա, երբ որ մենք ունենանք քարտեզ, հա, որովհետև իմ մոտեցումը կարող է բոլորովին ուրիշ լինել, մեկ այլ որնանկ, երբ որ գանք ընդհանուր կոնսենսուսի, այսինքն դա մենակ մեկ մարդու որոշելիքը չէ, սա շատ համալիր և նուրբ լուծում պահանջող խնդիր է, որի համար մենք քայլեր պետք է անենք։ Հիմա այս սեմինարը, որը իրականացնելու է Էրեբունիում, ես կարծում եմ շատ մեծ ձեռքբերում է լինելու նաև ուրարտագիտության
առումով, այ որ խոսում ենք, որովհետև անմիջական Ռուսաստանի երկու առաջատար հաստատությունների մասնագետներ գալու են եւ համագործակցելու են մեզ հետ, ինչու՞ չէ նաև մեր երիտասարդ մասնագետները շփում են ունենալու իրենց հետ, որը հետագայում կարող է նոր հեռանկարներ ստեղծել։ Ինքնաբերաբար եկանք այս ապագայի պլաններից խոսելու, այդպես էլ ստացվեց։ Ինչ ճակատագիր է սպասվում Կարմիր Բլրին։ Շարունակվելու են պեղումները, ինչ մասշտաբներով է շարունակվելու, որտեղից են այդ դրամական հոսքեր գալու, կամ վերջի վերջո Պոմպեյ կդառնա թե՞ չէ, մի ամբողջ քաղաք քաղաքի մեջ կլինի թե ոչ։ Դե այստեղ արդեն մեծ աշխատանքներ իրականացվել է, գիտեք, Կարմիր Բլուրում 1200-ից ավել թափք բեռնատար մեքենա շինախ փամփեց 20 կուբանոց, ամոթ 4.2 հեկտար։ Դա հետ սովետական շրջանի աղբներ, թե՞ այո, հետ սովետական ժամանակաշրջանի աղբներ, հա, եւ երբ որ մենք խոսում ենք այդ ժառանգությունից, Facebook-ում ստատուսներ են գրում, բլա բլա բլաներ են գրում, ուրարտուն, մերն է եւ այլն, առաջինը մենք պետքա տեր կանգնենք մեր ժառանգությանը, ոչ թե դա նույն բանն է, որ մեկը կենացները ասում իր ծնողների մասին, հա, այսպես լուրջ դեմքով, սակայն իր ծնողներին թողել է անտերության, հա, այս պարագայում եթե մեկը իր ծնողին չի խնամում, հարևանը տեսնում է, ասում է, «Բեր, ես խնամ եմ, որ տունը ինձ ժառանգություն հասնի»։ Երբ որ հարևանն է խնամում, տունը ժառանգություն է հասնում հարևանին, որովհետև նրա զավակը, որը ժառանգությունը կրողներ, տեր չի լինում իր ծնողին եւ իր տանը։ Սա շատ պրիմիտիվ մոտեցում է։ Հիմա Կարմիր Բլուրում մեր առաջի քայլը եղավ, հիշում եք, երիտասարդական նախաձեռնություն եղավ եւ Երևանի քաղաքապետանը միացավ դրան եւ ի շնորհիվ, ուրեմն դրա, հա, 1200-ից ավել չինա։ Հիմա քաղաքապետարանը ակտիվ քաղաքացի հարթակով, ուրեմն դրել է արդեն դրամաշնոր 50 միլիոն, մոտ 50 միլիոն դրամի շրջանակներում, եւ արդեն մրցույթը գնում է, եւ որքան որ ես տեղյակ եմ, որովհետեւ ամբողջ տեխնիկական առաջադրանքը հենց կատարել է Էրեբունի պատմահնագիտական արքելոս թանգարան, այսինքն մենք ենք կազմել այդ տեխնիկական առաջադրանքը, թե ինչ ենք ուզում, լինելու է բարեկարգման նախագիծ։ Կարմիր Բլուրում լինելու է փոքրիկ ինֆոկենտրոն, սանհանգույց, լինելու են արևային պանելներով լուսացույցեր, լինելու են նստարաններ, լինելու են պանելներ բացատրական, եւ այնտեղ մենք կկիրառենք նաեւ QR կոդեր որոշակի, որտեղ նրանք երաչափ վերակազմություններ կանեն։ Սա երկրորդ քայլն է։ Իհարկե շատ լավ կլինի, որ գանք մենք նաև Կարմիր Բլուրում մեր ամենահաջող միջոցառումը, դա նետաձգության ազգային ֆեդերացիայի հետ իրականացվող նետաձգության միջոցառումն է, երբ որ, հա, բոլոր անվտանգության կանոնները պահելով նրանք Փարիսների մոտ կրակում են թիրախներին եւ հարյուրավոր, եւ դա գումար է բերում նաև թանգարանին։ Մենք հիմա այնտեղ նաև այս տարի կառուցում ենք պատանի հնագետի պեղավայրը արհեստական Էրեբունու եւ Շենգավիթի մոդելով, որը եւս կկրթի, նաեւ որոշակի միջոցներ կբերի, եւ նախատեսում ենք նաեւ այսպես ուրարտական տարազով, այսպես հաճելի նաեւ տուրեր լինի, եւ նաեւ որոշակի համաձայնություններ ունենք աշնանը հատկապես, որ մարդիկ հագնեն տարազը, ուրարտական կանայք եւ աղջիկները, եւ նաեւ հյուրասիրություն լինի այնտեղ, գինի իրենք խաղողը ճզմեն, գինի պատրաստեն, այսինքն այս բանի մեջ լինի, եւ նաեւ նրանց գրվի, տրվի իրենց անունները, հա, Կարմիր Բլուրում շատ գործ կա, եւ նաեւ վերջնանպատակը, հա, այստեղ պետք է ցանկապատվի հուշարձանը, հուշարձանի չցանկապատված տարածքը, պետք է թանգարան ունենա, բայց մենք նաև շատ լավ հասկանում ենք, որ ամեն ինչ միանգամից չի կարելի անել, եւ փուլ առ փուլ է արվում։ Կարմիր Բլուրում այսօր 4 աշխատող կա, պատկերացեք 36, եւ նաեւ ես ինքս եղել եմ Կարմիր Բլուրի մասնաճյուղի ղեկավարը 4 տարուց ավել, եւ շատ լավ գիտեմ, թե ինչ է նշանակում Կարմիր Բլուրի համար պատասխանատու լինելը, դա նվիրված տաժանակիր այսօր Կարմիր Բլուրի մասնաճյուղի մեր, հա, աշխատակիցներ անում են նվիրված հայրենանվեր աշխատանք։
Եվ այո, ամբողջ խոսքից պարզ դարձա, որ մի առանձին օազիս ոնց որ թե լինի գործ իրականության մեջ, որտեղ դինամիկ զարգացող եւ ապագայի հանդեպ լավ հավատով եւ ամենակարևոր աշխատող մարդիկ են այդեղ, իդեմս իհարկե Միքայել Բադալյանի, ում սիրով ասում ենք շնորհակալություն, մենք իհարկե ամբողջապես թեման չսպառեցինք, այսպես թողնելով ապագային, որպեսզի նորից հանդիպելու ակնկալի կունենանք։ Հիշեցնենք Երևանի պատմահնագիտական արքելոց թանգարանի տնօրենն էր մեր հյուրը Միքայել Բադալյանը, ում ասում ենք շնորհակալություն, նորանոր հաջողություններ, շնորհակալություն լավ գործի համար, իսկ մենք գնանք բարեկամներ Գովազդի, որից հետո վերադառնանք եւ շարունակենք ուղիղ ընթացքը։